Ինչ ակցիա եք անում, ինչ խնդիր եք ուզում բարձրացնել եւ ինչու Մակի Գրասենյակի դիմաց։ Ուրեմն, ինչպես հայտնի է, այս վերջի 10 օրերի ընթացքում Իրաքի տարածքում օրեցօր ամեն օր մի քանի եզդիներ են սպանվում եւ մասնավորապես վերջին շրջաններում Սիրիայի սահմանակից Ռաբիա քաղաքում արդեն տեղահանվել է ավելի քան 4000 եզդի եւ ոչ Իրաքի իշխանությունները, ոչ էլ միջազգային կառույցները ոչ մի ուշադրություն չեն դարձնում այդ խնդրին եւ բառացիորեն եզդիները սպանության են մատնվում առանց ինչ որ մի պատժիչ գործողությունների եւ մեր ակցիայի նպատակն է Մակին տեղեկացնելու, Մակից պահանջելու, որպեսզի միջոցներ ձեռնարկի Իրաքում եզդիների ցեղասպանությունը դադարեցնելու նպատակով եւ որոշակի քայլեր ձեռնարկի, որպեսզի այդ գործողությունները դադարեցվեն կամ չգիտեմ, ինչ որ լուծման միջոցով մինիմալի հասցվեն կամ չգիտեմ, ինչ որ լուծումներ փնտրվեն դրա բացառման համար։ Զոհեր կան արդեն, ինչ տեղեկություններ ունեք։ Ուրեմն ասեմ, որ ցեղասպանությունը տեղի է ունենում, այսինքն տարեկան որոշակի զոհեր լինում են, բայց այս վերջի ալիքի հետևանքով արդեն 15 զոհի մասին է խոսվում եւ այդ քաղաքից 4000 եզդի արդեն տեղահանվել է եւ այդ տեղահանությունը եւ զոհերը օրեցօր ավելանում են, այսինքն այս գործողությունները շարունակվում են եւ որոշակի գործողություններ չձեռնարկելու պարագայում դրան կարող են ծայրահեղ վատ հետևանքների բերել եզդիների համար, նույնիսկ կարող է Իրաքի եզդիական համայնքը, Իրաքն էլ ինչպես գիտեք համարվում է եզդիների բնորանը, վերանալ, այսինքն բնորանի վերացման դեպքում եզդիների ոչնչացման տարբերակը այստեղ առաջնային պլան է գալիս արդեն։ Իսկ տեղահանվածները որտեղ են, ինչ պայմաններ, ինչ ճակատ։ Ուրեմն նախ ասենք, որ այդ տեղահանությունը սպանությունները կատարում է Իրաքի եւ Լևանտի Իսլամական Հանրապետություն ահաբեկչական խմբավորումը, որը նաեւ կանգնած է Սիրիայում ահաբեկչական գործողությունների հետևում եւ կազմում է Ալ-Քայդայի մի մասը։ Ըստ վարկածի նրանք Իրաքի ներթափանցել Ռաբիայից, Սիրիայից եւ ներխուժել են Ռաբիա քաղաք եւ հենց այդտեղ էլ կատարում են իրենց սպանությունները։ Եվ եզդիական Շանգալ շրջանը, որտեղի մի մասն է Ռաբիան է կազմում, այժմ գտնվում է ծայրաստիճան վատ վիճակում եւ ամեն օր ցույցեր են կազմակերպում եզդիների կողմից, որպեսզի գոնե իրենց կյանքի իրավունքը երաշխավորվի։ Չասացիք տեղահանվածները որտեղ են հիմա։ Տեղահանվածները Ռաբիա քաղաքից դուրս են գալիս, այսինքն որոշակի հորդորով լքում են Ռաբիա քաղաքը եւ այլ քաղաքներ են տեղափոխվում, որտեղ իրենց անվտանգության երաշխիքը համեմատաբար նվազում է։ Հիմա դուք Մակին ինչ-որ նամակ եք հանձնելու այս բանը։ Մակին սա ուղղակի բողոքի կոչ է, այսօր նաև նամակը կհանձնենք։ Այդ նամակի մեջ ի՞նչ է գրած, եթե կարթակ։ Նամակի մեջ պահանջվում է Մակից, որպեսզի ինքը որոշակի քայլեր ձեռնարկի այդ ահաբեկչությունը, այսինքն եզդիներին որոշակի պաշտպանություն ցուցաբերելու նպատակով։